Բանաստեղծությունների «Այնպես ուզում եմ» շարքը նվիրվում է Անուշին։ Անահիտ Պարսամյան։ Ինձ համար անմեղություն նկարիր, ուզում եմ առաջվանը լինել։ Ինձ համար սեր նկարիր, ուզում եմ սիրել։ Ինձ համար նկարիր մի բան, որ մենություն չլինի։ Եվ քանի որ չկարողացար, ինձ համար երկու թև նկարիր ու մի անվերջ հորիզոն։ Նա նրան սիրո խոսքեր շշնջաց, կինը ծիծաղեց։ Նա նրան պարզեց իր սիրտը վառվող, կինը քրքջաց։ Ինչ-որ մարդ եկավ, սեղմեց կնոջը իր բազուկներում, և կինը սիրեց այդ անծանոթին։ Ալիսիա Կիրակոսյան։ Այնպես եմ ուզում անունը թողնել կեսգիշերային ավազի վրա, որ լուսաբացինն արտացոլված լինի ցողերում, մինչև քեզ հասնի ձայնիս մշուշով պարուրված խոսքս։ Ու ես փախչելով հին լռությունից կընդունեմ իսկույն սիրո հրամանն անխուսափելի։ Անուշ Բարսեղյան։ Ինչպե՞ս անել, որ հոգումս քաոս չլինի, ինչպե՞ս անել, որ մտքերս չխառնվեն, որքան աչքերս փակեմ ու միայնակ տանջվեմ։ Ուզում եմ գոռալ ցավն իմ աշխարհին, ճչալ այնպես, որ երկրագունդը թափ առնի ու սիրտը մխրճվի տիեզերքի։ Ուզում եմ արտասվել այնպես, որ արցունքներս կաթիլ առ կաթիլ կուտակված ու ճահիճ դառած կոպերիս տակ դուրս հորդեն։ Ուզում եմ լռությունս պայթի, ուզում եմ սրտիս կապանքները, հոգուս աչքերը բացել ու հանգիստ լողալ հեղեղատից դուրս։ Ուզում եմ ուրախ ապրել, լինել երջանիկ, քանզի ես էլ հյուր եմ աշխարհում, այս կյանքում։